Ինչ նպատակով են ադրբեջանցիները այդ քարտեզը հրապարակել։ Ադրբեջանցիները իրենք գիտեն ինչ նպատակով են դա հրատարակել, բայց ինչ նպատակով է մեր ընդդիմությունը այս քարտեզը տարածում, ասելով Ադրբեջանը միջանցք է ուզում այստեղ ձեզ։ Եթե ընդդիմությունը Հայաստանի կողմն է, Հայաստանին է ուզում պաշտպանել, պետք է Ալիևին բողոքի, ասի դուք, պարոն Ալիև, ստորագրել եք մի պայմանագիր, նախաստորագրել եք մյուսը, երկուսի մեջ էլ այս ճանապարհի մասին խոսում է, եւ ոչ մեկ տեղ Զանգեզուրի միջանցք անունը գոյություն չունի։ Դու ինչ իրավունքով եք մեր երկրի տարածքի վրա ձեր ցանկացած անունը դրել Զանգեզուրի միջանցք։ Դա բողոք պիտի ներկայացնել ընդդիմությունը Ալիևին, եւ մեր իշխանությունն էլ նույնը կարող է անի, բայց մեր իշխանությունը կարևորություն չի տվել այս քարտեզին, որովհետեւ սա անկարևոր մի բան է։ Ընդդիմությունը մեծացրել է եւ Ադրբեջանի քարոզչությունը, որ իրանց ներքին շուկայի համար է սա պատրաստված հավանաբար, տարածում է մեր երկրով, որպեսզի մեր երկրի ներսից էլ դա ընդդիմություն առաջացնի այս գործի համար։ Դա ճիշտ չէ, ճիշտ մոտեցում չէ, ճիշտ հակառակ են գործում, օգնելով թշնամուն, տարածելով թշնամի քարոզչությունը մեր երկրի ներսում։